В нашем море есть одна волна. 100.7. Морской бой. Битва на волне. На радио «Аврора». Բարի լույս, բարի առավոտ բոլորին, ուրբաթ է մեզ մոտ և առավոտը էլ ավելի լավ սկսելու համար առաջարկում ենք խաղանք այս վերջի 100 տարվա ամենա լեգենդար խաղերից մեկը։ Մարսկոյ բոյ խաղն է Ավրորայի ուղիղ եթերում, ողջունում եմ բոլորին, ես Իվան Տայրն եմ, այսօր մեզ հյուր է եկել մի հատ շատ գեղեցիկ աղջիկ, Լուսի, Լուսին է այսօր։ Ողջույն, բարի առավոտ բոլորին, ովքեր ենց ես պահին միացել են մեզ։ Ահա, պաստորեն մենակ մեր Լուսյան չի կարում բերանս փագի, նաև դու Լուս, կարող ես հենց ժողովուրդ ջան, հենց այս պահին, եթե կարող եք մուտք գործել ռադիո Ավրորա.am կայքը, դիտել մեզ վիզուալ ռադիո օգնությամբ կամ պարզապես ձեր հեռուստացույցների մեջ, ալիքը փոխեք Ավրորա TV-ի վրա, օրինակ եթե Beeline-ի բաժանորդեք, կարող եք տեսնել այսօրվա մեր դաշտը, ունենք շատ հետաքրքիր և շատ օգտակար դաշտ, ունենք երկու վիրավոր նավակ, ահա այստեղ, եթե տեսնում եք այս կարմիր խաչիկները, երկուս խաչիկ։ Ես դա էի ուզում հարցնել, սրանք վիրավոր նավակներն են, պաստորեն խաչիկներն են։ Այո, սա վիրավոր նավակներն են ու պարզապես խաչով նշված, երկու հատ վիրավոր նավակ ունենք դաշտի տարբեր հատվածներում, ունենք վանդակի մեջ նավ, դա նշանակում է նա արդեն խորտակված մեկ վանդականոց նավակն է, այնտեղ չեն կրակում, իսկ այս կարմիր կետերը նշանակում է, որ պրոմխ է գնացել։ Ամենակարևորը պետք է տեսնել այս կարմիր խաչերը և պարզապես գուշակել, թե որ կողմ է շարունակվում նավակը, վերև, ներքև, աջ, ձախ, ահա, այդպես պարս խաղում ենք Մարսկոյ բոյ։ Եվ այսպես ունենք դաշտ 10-10-ի վրա, հորիզոնական, գալիս են մեզ մոտ 3 այբուբ են, 3 լեզվի ընտրություն, հայրեն, ռուսերեն, անգլերեն, քաղանկային լեզվով, որով ձեզ ավելի հարմար է, ուղահայաց, հետևաբար իջնում են թվերը, նույնպես 1-ից 10 կունենաք 4 կրակելու հնարավորություն, քանի անգամ կպնեք մեր նավակներին, այդքան անգամ Հովանես Թումանյան, հա, Հովանես Թումանյանն է 5000-ի վրա, հա, ոնց որ հա, գիտես այքան էլ ուշադիր չեմ էր է։ Որդուց մենք չենք տեսնում այդպիսի փողեր, հա, մեր մաքսիմումը Եղիշե Չարենցն է։ Դրի։ Միացեք 091-76-1007 հեռախոսը համարով, 091-76-1007, միացեք մեր ուղիղ եթերին և այսօր նաև Լուսիի հետ խաղանք Մարսկոյ բոյ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վայ, ով է մեզ միացել։ Ձեզ միացել է Շաբոյան Թամուրան։ Տամարան, դողջույն Տամարա, ինչ աջել է, առաջին զանգը եղավ կանացի սերից, ես արդեն միայնակ չեմ այստեղ կանացի սեր որպես։ Տամարա ջան, իսկ ինչ եք անում, որ տեղեք, ինչ… Ես տանն եմ, թորնիկիս եմ նայում… Վախ, իսկ թորնիկը մեծ ա փոքր… Թորնիկը փոքրիկը, շատ փոքրիկը, մեկ ու երկու… Վայ, տղա աղջիկ… Ուղիկ… Նորից, տղա աղջիկ։ Տղա է։ Տղա, իսկ ինչ անունը։ Տիգրան։ Տիգրան, Տիգրան ջան, հիմա դու որ մի քիչ մեծանաս, կարողանաս տեսնել, թե տատիկըդ ինչպես է միացել ռադիո Ավրորա, խաղում Իվանի ու Լուսյայի հետ Մարսկոյ բոյ և հաղթում օրինակ 20,000 դրամ, համաձայն եք։ Ոյ, ոյ, չէ խանգարի, չէ։ Հա, դու բեն ձրի տայք ավելի լավ կրներ, բայց դու կխաղամ, կխաղամ։ Տամարա ջան, իսկ կա հնարավորություն մեզ տեսնելու, դուք տեսնում եք մեզ։ Ձեզ ոնց եմ տեսնում։ Ռադիո Ավրորա կետ.am կայքի միջոցով, այո, կամ Ավրորա TV-ով, այնպես որ հիմա տեսնում եք մեզ, հիմա տեսնում եք դաշտը։ Տեսնում եմ։ Ահա, լույս, արի ձերքով անենք Տամարային։ Ես էլ ձեզ եմ անում, ձեզ ճիշտ չեք տեսնում։ Տամարա ջան, հիմա նախ այս պահին կարևորը մենք զգում ենք, երկրորդը երբ որ արդեն գաք, այսպես ասաց անմիջական ֆիզիկապես ձերքով կանենք իրար, երբ որ գաք հաղթանակի հետևից, իսկ դրա համար պետք է մի փոքր խաղալ, տեսեք, ունենք 4 կրակելու հնարավորություն, ունենք դաշտ 10-10-ի վրա, ասեք ինչ այբուբ են ընտրենք, որ լեզվով է ձեզ ավելի հեշտ կողնորոշվել։ Բոլորով էլ անգլերենով։ Անգլերեն, շատ լավ, A-ից J տարերն են մեզ մոտ, հորիզոնական ուղահայաց թվերը 1-ից 10, մեզ մնում է ձեզ մաղթել հաջողություն և Տամարա, սկսեք արդեն ռմբակոցել այսօրվա մեր դաշտը, ուր կկրակենք առաջի անգամվա համար։ Առաջի G 3 G, դա
F-ի կողքի G-ի հետ եք, չէ? F-ի, F-ի. G 3 G 3 Այո, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո։ Դա դեպա F-տարի կողքի G-ն։ Դեպա միացրեք ծափերը, միացրեք, ու մենք սպասում, ուրա, ուրա, ուրա! Կապրիկ, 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 Տամարա, առաջի կրակոցից 5000 դրամ, եթե կլնենք Իսրայելում, ես կհարցնեի, Տամարա, դուք ծառայել եք, որովհետև շատ լավ եք կրակում, եւ էլ ավելի շատ ճիշտ կողնորոշվում դաշտում, 5000 առաջի կրակոցից։ Շարունակենք նույն ներողություն, ես ընդհատում եմ, ընդհատի ինչքան ուզում ես, լույս։ Շարունակում ենք նույն տեմպով, չենք շեղվում, որպեսի ճիշտ վերացնենք նավակը, լա։ Թալանեք, թալանեք, ավարայ, մենք մենակ ուրախում։ Եթե դուք ասում եք շեղում չլինի, ուրեմն թող լինի։ Մի վարկյան ես ասեմ ինչ ունենք այստեղ, եթե նկատում եք ավելացավ երկրորդ կարմիր խաչը և դա դեռ նա վանդակի մեջ չէ, նշանակում է, որ դեռ վիրավոր է նավակը, այսինքն կա շարունակություն, կողնորոշվեք, ներքև, վերև, որտեղ ուզեք։ Ներքև G4 և պամ-պամ-պամ-պամ-պամ, պրոմախ, պրոմախ, իմ էլ չի կրակել, պրոմախ, ոյ, կակ պրոմախ, այդ շատ լավ հարց է, կրակելու է, թե չէ, իհարկ է կրակելու է, որտև ընդհամենը երկու անգամ կրակեցինք, իսկ դեռ ունենք եվս երկու կրակելու հնարավորություն, Տամարա, անցնում ենք երրորդ կրակոցին և ուր կկրակեք հիմա, հիմա G1-ը, G1-ը և ուրա, yeah, ապրեք, 10000 դրամ, ահա, 3 վանդականոց նավակն էր մեզ մոտ, Տիգրան ունեցավ նոր խաղալիք, ահա, նոր խաղալիքի գումարը տատիկը արդեն աշխատեց, Տամարա, 10000 դրամ ունենք, բայց, դու կարծում եք 10000 դրամով ես Տիգրանին կոշիկ եմ կարա առնել, Տամարա, այս դեպքում ունենք փրկություն, անունը Ավրորա, ունենք եւս մեկ կրակելու հնարավորություն, 4-րդ անգամ ենք կրակում եւ կարող ենք հենց այս պահին 15000 ունենալ, պետք է ընդհանրապես գտնել մեր նավակներին, ասեք ուր կրակենք հիմա, ուր կրակենք B9-ը, որը B9-ը, բապկե, B9-ը, B9-ը եւ մենակ կրակենք, չեմ ուզում ասեմ, բայց այս պահին վերցնում եմ մեր դաշտը և հենց հիմա ցույց են տալի մեր տեսախցիկներին, որ դուք տեսնեք, թե որտեղ էին այս հաստատ B7, հա? Այս շապած պիրիվիրնուց ոնց, Ռուզիկ ջան, սենց իչ, ես ասեմ, որ հենց այս պահին կարող եք տեսնել մեր դաշտը, թե որտեղ էին Ավրորայի նավակները այս շապատ մեր դաշտի վրա, բայց Տամարա, ուզում եմ ձեզ շնորավորեմ, որովհետև կարողացաք հաղթել 10000 դրամ, այդ մեկ, երկրորդը ամենակարևորը, միացակ մեր եթերին, ես ձեզ շնորավորում եմ, այսենց ստատիկ եք, և ասեմ, որ ձեր բալիկներին, ըստ ես ոնց հասկացա, թորնիկին թողել են ձեր մոտ, երեխեքը գնացել են գործի, հա? Գործի, բա, երկուսը մեկում արեց, զանգեք, և ասեք, որ ռադիո Ավրորա կետ.մ-ի մտեք, հետ տվեք ժամը, մեր պլեյերի վրա կարող եք մինչև 4 ժամ ժամը հետ տալ եթերը, և թող տեսնեն, թե իրանց տատիկը տունը նստած, այսինքն մայրիկը, ինչպես է օգտագործում իր ժամանակը, նույնիսկ տնից կարելի աշխատել, բայց էլի եմ օգտագործել, բանի պետք չի եկել, այդ չեմ հաղթել, 10000 դրամ ունեք, Տամարա, մենք ձեզ շնորհավորում ենք և ասեմ, որ այս մեր այսօրվա հաղորդումը կա և Facebook-ում և Ռադիո Ավրորա կետ.մ-ի միջոցով, մենք կհանդիպենք շատ շուտով, առջևում կա և Ագրաբլենիա Պո, և Բալշոյ Ֆուտբոլ, և Ավրորա Դվինացեց, այնպես որ շատ առիթներ կունենանք այսօր հանդիպելու, Մարսկորբոյ, իհարկե կարծում եք Տիգրանիկը թողնելու է, անպայման դեռ կշփվենք Տամարա եթերից հետո, ես Իվան Տայրն եմ, այսօր մեզ մոտ հյուրեր Լուսին Այրապետյան, շնորհակալություն, Տամարա, հաճելի շատ հաճելի է, ձեզ նույնպես, սա Ռադիո Ավրորան է, կտեսնվենք, в нашем море есть одна волна 100.7 морской бой. Битва на волне.